որպես պատերազմի մասնակից ու շատ տարիներ ապրած Ռուսաստանում, վերջը որոշել եմ, որ իսկ հիմա զարգացման համար ավելի ճիշտ է Եվրոմեծ։ Ամենաառաջինը զենքի և տնտեսության զարգացման համար։ Ու ես ստորագրում եմ ու բոլորին է խորհուրդ եմ տալիս ստորագրել։ Անվտանգության հանուն Հայաստանին, որպեսի պատերազմ չլինի, ժողովուրդը ապրի խաղաղ և բարեկեցիկ։ Ես կողմ եմ, ես ստորագրել եմ, ինչի համար եմ կողմ, քանի որ իմ կարծիքով Եվրամիությանը միանալուն զուգընթաց, մենք ավելի ապահով Հայաստանք ձեռք կբերենք։ Հանուն ապագայի, հանուն երիտասարդության, հանուն մի լուսավոր կետի, որ էր ջահելությունը մի լուսավոր կետ կտեսնի, շատ մութ կետերով անցանք, հիմա մի լույս է վառում, պետք է մենք էր լույսի ուղղությամբ գնանք, լուսավոր կետ դեպի Եվրոպա։